Ողջույն ձեզ հարգելի հայրենակիցներ։ Միասնական տեղեկատվական կենտրոնը շարունակում է իր աշխատանքները։ Ներկայացնենք իրավիճակը ռազմաճակատում։ Այսօր վաղ առավոտյան հակառակորդը շարունակել է իր հարձակողական գործողությունները նույն ուղություններում։ Առավել թեժ մարտեր եղել են հարավային ուղությամբ։ Այսօր հյուսիսային ուղությամբ այդքան թեժ չեն եղել, ինչպես նախորդ 2-3 օրերը։ Հարավային ուղությամբ ձեռնարկվել է լայնամասշտաբ գրո հարձակում, ուղություններից մեկում կոնկրետ մոտավորապես 2-3 տասնյակ ավտոմեքենաներով շարասյունը փորձել է մոտենալ եւ հարձակում զարգացնել, սակայն մեր հրետանավորների դիպուկ կրակի արդյունքում շարասյունը խոցվել է եւ հակառակորդը ստիպված է եղել նահանջել։ Այլ ուղություններում համարմարտեր են ընթացել, դրանցից որոշ տեղերում մարտերը այս պահին էլ շարունակվում են։ Հակառակորդը որպես կանոն մեծաթիվ զրահտեխնիկա այլևս չի կիրառում, կիրառվել է օթուր, կիրառվել է ATS-ներ եւ հրետանային կրակ։ Մինչև մեր հարցերին անդրադառնալը, այսօր մենք հրավիրել ենք Գեղարքունիքի մարզպետ պարոն Սանոսյանին, այս պահին խոսքը տրամադրում նրան։ Ողջունում եմ հարգելի հայրենակիցներ Արցախում, Հայաստանում եւ Սփյուռքում։ Ես կցանկանամ խոսել միջ այս մարզում տիրող իրավիճակի մասին եւ իրականացվող աշխատանքների մասին։ Պատերազմի սկսելուն զուգընթաց հակառակորդը թշնամին սկսեց նաեւ մեր տարածքում հատկապես անօթաչու թռչող սարքավորումներով փորձել մեր հանրության ուշադրությունը գրավել եւ որոշ տեղերում իրականացնել նաեւ հրթիռակոծման աշխատանքներ, ինչի արդյունքում մենք մարզում մեծ մասի համայնքում ունեցանք զոհ 2 վիրավորներ եւ վերջերս նաեւ 14-ամյա նարեկը վիրավորվեց հերթական նման խոցման արդյունքում։ Մարզում վնասվել են շուրջ 40 առանձնատներ, 2 դպրոց, կուտ եւ սոտ համայնքներում։ Մեծ մասնիկում խոցման արդյունքում ոչ միայն ամբողջովին տունը փլուզվեց, նաև հարակից գազատարը վնասվեց, ինչի արդյունքում հրդե է բռնկվել։ Բազմաթիվ դաշտային տարածքներում կան հրետակոծություններ, որոնք բերում են նրան, որ նաև գյուղատեսական աշխատանքներ իրականացնելու խնդիր է առաջանում եւ առաջացել է։ Ընդհանուր առմամբ մարզի բնակչությունը առաջի օրերից հետո բավական լավ սկսել է նաև սովորել իրենց կողմից իրականացվող այդ գործողություններին եւ բավական լավ նաեւ քաղաքացիական պաշտպանության է անցել, եւ դրա արդյունքում է, որ բավական մեծ ուժեր թեև երբեմն կենտրոնացվում են, բայց մարզում բնակությունը փորձում է եւ կարողանում է խուսափել ավելի մեծ թվով վիրավորներից կամ զոհերից։ Ես ուզում եմ ընդգծել, որ միջև այս պահը մարզում խոցվել է 18 ATS-ներ, եւ ուզում եմ ընդգծել, որ դրանք միայն Վարդենիսի տարածաշրջանում չեն, ATS-ներ խոցվել է նաեւ Մարտունու տարածաշրջանում եւ Գավառի տարածաշրջանում։ Ուզում եմ հիմա խոսել մարզում իրականացվող աշխատանքների մասին։ Մենք մարզում քաջ գիտակցում ենք մարզի, կարծում եմ, բոլոր բնակիչները, բոլոր ուժային կառույցներն ու գերատեսչությունները, միջև մարզպետարան եւ մարզպետ, գիտակցում ենք մարզի աշխարհագրական դիրքը, տեղը եւ ինչ կարեւոր անելիքներ ունենք մեր արցախյան եղբայրներին օգնելու հարցում։ Մարզի մի շարք գերատեսչություններ կազմակերպված աշխատում են եւ տեղում աշխատանքների առումով եւ նաեւ Արցախում անհրաժեշտ նյութերի, սնունդի եւ այլ պարագաների մատակարման համար, եւ երբեմն նաեւ համագործակցում ենք այլ մարզերի հետ, մարզպետարանների հետ, երբեմն ապրանքները մատակարվում են մեզ մոտ եւ մեզ մոտից դրանք ուղարկվում են հիմնականում Ստեփանակերտ։ Մենք նորից եմ նշում, գիտակցում ենք ռազմավարական այն կարևոր տեղը, դիրքը մարզի, որից ելնելով էլ գիտակցում ենք, որ պատերազմական փուլում բոլոր օղակները պետք է իրենց աշխատանքները կազմակերպած անեն, եւ թիկունքային աշխատանքները հասկանում ենք, որ շատ կարեւոր է։ Եվ այդ կազմակերպված աշխատանքի համար ուզում եմ շնորհակալություն հայտնել մարզի եւ բնակիչներին եւ տարբեր գերատեսչությունների մեր գործընկերներին համակարգված աշխատանքի համար։ Ուզում եմ առիթից օգտվել ու շնորհակալություն հայտնել ծնունդով մեր մարզից արտերկրում ապրող այն գործարարներին,
Ովքեր այս օրերին ոչ միայն Հայաստան համահայկական հիմնադրամին են իրենց աջակցությունը բերում, այլ նաև մարզում բազմաթիվ իրենց կողմից իրականացված նվիրատվությունների արդյունքում հնարավորություն են ձեռնում մեզ կատարել թիրախային գնումներ եւ այդ գնումները ուղարկել համապատասխան վայրեր, որտեղ դրանց կարիքները կա։ Մարզում նաև ձևավորվել է Մարտունու հիվանդանոցը, արդեն գործում է որպես զինվորական հոսպիտալ, Վարդենիսի հոսպիտալը, այդտեղ են աշխատանքներ իրականացվում եւ մնացած բոլոր ենթակառուցվածներում։ Ուզում եմ առիթից օգտվել եւ մի ամեն օր պարոն Հովանեսյանը մի հերոսական պատմություն պատմում, ուզում եմ այսօր էլ մի պատմություն ես պատմեմ։ Սևանից Գևորգը, ձերքը գրպանը, Սևանի զինկոմիսարիատից հասել է միջև ռազմաճակատ։ Ինչու ձերքը գրպանը? Որտև Գևորգի մեկ ձերքը չկա, մատերը կտրված են դաստակից։ Եվ Գևորգը զինկոմիսարիատում թաքցրել այդ փաստը ձերքը գրպանը պահելով։ Եվ հիմա նա ռազմաճակատում է առաջին գծում մեր տղաների կողքին։ Եվ մենք ամեն օր նման հերոսական պատմություններ լսում ենք եւ քաչ կարծում եմ դիտակցում ենք, որ մեզ հաղթել հնարավոր չէ ու մենք պարտադիր անպայման հաղթելու ենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Վարդան Սանրոսյան, իրոք մեր հաղթանակը, որը հաստատ գալու է նման մարդկանցով, նման զինվորներով, նման պայեստազորայիններով, նման կամավորականներով, մարդիկ, որոնք թաքցնում են իրենց տարիքը, թաքցնում են իրենց վիճակը ֆիզիկական, որպիսի կամավորագրվեն։ Ես քաղաքում ամեն օր հանդիպում եմ տղաների եւ որը զարմանալի է աղջիկների, որոնք ինձ խնդրում են, որ ուղղակի զինվորագրենք իրենց։ Ժամանակին ոմանք չեն ծառայել տարբեր պատճառներով, առողջական, ընտանեկան, օրենքով, չգիտեմ, գիտական թեզեր պաշտպանելով, բայց հիմա շատ են ուզում եւ գնում են զինկոմիսարիատներ, իսկ օրենքը թույլ չի տալիս, նրանք մերժվում են եւ ամեն անգամ ինձ խնդրում են, ինչպես անենք, որ մենք գնանք ճակատ, ինչպես անենք, որ մենք զենք բռնել սովորենք եւ այլն։ Մենք չենք կարող այսքանից հետո չհաղթել, մենք պարտավոր ենք հաղթել ու հաղթելու ենք։ Այժմ տեսնեմ, մենք ունենք հարցեր։ Այստեղ կա հարց հակաօդային պաշտպանության հարցով ՀԱՊԿ-ին դիմելու մասին։ Ես խնդրել եմ ձեզ, քաղաքական հարցերի չեմ կարող պատասխանել անկեղծ ասած, եւ բացի դրանից, ուրեմն այս պահին մենք մեր հոբի հարցերը ինքներս լուծում ենք եւ ընդհանրապես ես մի քանի անգամ այդ առիթով ասել եմ, մենք ինքներս ենք մեր կռիվը մղելու, մենք ինքներս ենք մեր հողը պաշտպանելու։ Մեզ կարող են օգնել մեր ընկերները, մեր դաշնակիցները, բայց մեր փոխարեն չեն կռվելու։ Այսպիսի հարց, մեր հայրենակիցները, որոնք ունեն հայրենակացություն, ինչպես կարող են համալրել մեր կամավորական զինվորների շարքերը։ Տեսեք, նույն ես դեռ հարցը չի ել կարծացել, բայց դրա մասին արդեն խոսեցի, նույն ժանրից է, այսպես ասենք, մեր հայրենակիցները, որոնց օրենքով մենք չենք կարող զինվորագրել, մենք չենք կարող զորակոչել, բայց ուզում են գան։ Ես չգիտեմ ինչպես կարող ենք, միգուցե դիմումը պետք գրել մեր կառավարությանը, մեր պաշտպանության նախարարությանը, չգիտեմ, միգուցե ինչ-որ տարբերակ կա, բայց օրենքով այնպես է, որ եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացի չես, ապա զորակոչել չեն կարող։ Մեգանյուս, Մարգարիտ Դավթյան, ինչու հայկական կողմը չի փորձում վերջակետ դնել պատերազմին, հստակ հուրկու կետային հարվածներ հասնելով հակառակորդի ռազմական կենսական կետերին եւ տարածքների ծնությունն ապահող ենթակառուցվածներին։ Հարգելի Մարգարիտ, ես ճիշտ ասած մի քանի անգամ խնդրել եմ, որ նմանաբնույթ հարցեր չուղեք, որովհետեւ գիտեք, ձեր հարցի առաջին մասից այնպես տպավորությունը, որ մեր գլխավոր շտաբում բոլորը գիտեն, որ դա հնարավոր ու հատուկ չեն անում, այդպես չի իհարկե, հասցում են հարվածները, որոնք որ անհրաժեշտ են, բայց ձեզ ինչի է թվում, որ ինչ-որ մի հարվածից հետո Ադրբեջանը պիտի դադարեցնի։ Մենք շատ հաճախ մտածում ենք մեր չափորոշիչներով, մեր ձևով ենք մտածում, որ եթե մենք ազդենք այս կետի վրա, պատերազմը կավարտվի, բայց դիմացին այդպես չի մտածում։ Դիմացինը միգուցե եւ իր, չգիտեմ, զորքի 99%-ն էլ կորցնի,
եւ այլն եւ շատ բաներ կորցնի եւ ենթակառուցվածքներ եւ ինչպես դուք եք ասում ցավացող կետեր կետային ես չգիտեմ ինչեր, բայց միևնույնն է հալունի սեփական իշխանության կանք չառնի, սեփական փառասիրության կանք չառնի, այնպես որ միշտ չի որ մեր մտածածով կարող է զարգանա սցենարները։ Կարծես դրա այլ հարցեր չունենք։ Հետևեք մեզ միասնական տեղեկատվական կենտրոնում, հետևեք հարթակի գործնեությանը, վստահ եղեք հաղթելու ենք, փառք մեր բանակին։